Առավոտվանից սկսվել են, հա, որոշակի գործողություններ Երևանում։ Նիկոլ Փաշինյան, սակայն մի քանի կետից բաղկացած հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ սա շարունակում է մնալ որպես էլիտար շարժում, ժողովրդի պահանջ չկա։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք ինչ, վաղուց արդեն Նիկոլ Փաշինյանի ասածը, համոզված եմ, ժողովրդի մեծամասնության համար հետաքրքիր չի, հիմք չի եւ նույնիսկ ասենք տհաճ է։ Ինչ վերաբերում շարժում է էլիտար, լավ իմաստով իհարկե էլիտար, որովհետև դրանք այն մարդիկ են, որոնք ասենք անում պետության են պատկերացնում իրենց գործունեությունը, որոնք ասենք զոհեր են տվել այս պետությունը կայացնելուց, որոնք մասնակցություն են ունեցել այս պետությունը կայացնելուց, այնպես որ նաև այն մարդիկ են, որոնց համար անկախությունը, անկախ պետականությունը շատ կարևոր է։ Իմ ելույթում ես նշեցի, որ եթե 91 թվականի սեպտեմբերի 21-ին հեշտեր գնանդ կրացիպում և ասենք այո ասել անկախությանը, ապա այստեղ մենք հիմա են վիճակում ենք, որ այդ անկախությունը պաշտպանելու համար պիտի կանք հրապարակ, պիտի մրսենք, պիտի տանջվենք, որովհետև դա շատ ավելի դժվար է պաշտպանելու, որովհետև այսօր Նիկոլ Փաշինյանը Հայաստանի եւ Արցախի, ինչպես ասել են 2.5 տարի առաջ, անվտանգության իր մեկ սպառնալիքն է։ Եվ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի ժողովուրդը նաև իմանա, ուր պիտի գա, որովհետև ոչ թե պիտի ժողովուրդը մեխանիկայի խնդիր լուծի, այսինքն հաշվի, որ պահին լուծ գա, որտեղ կլինի շարժումը, երթը, որ ասենք ինքը հասնի, այլ ուղղակի ինքը պիտի իմանա, որ Հանրապետության հրապարակն է այդ խրամատը, որտեղ մենք բոլորս պաշտպանում ենք մեր ժողովրդությունը։ Ինքը վախից չի գնում, համոզված եմ, բայց այնքան է վախեցած, որ ինքը չի գիտակցում, որ ինքը ի վնաս իր ամեն մի օրը մնալ, ամեն մի ժամը մնալ, իր անվտանգության համար սպառնալիք կա։ Ես ասել եմ տարբեր առիթներով, որ երկու տարի իր անվտանգությունը այսօր Հայաստանի ոչ մի ընտանիք չի ելել երաշխավորի, առավելևս դրսում որևէ պետություն, ինքը անվտանգ կարող է լինել միայն ԱԱՀ-ի պատվալում կամ Ալիևի դռանը կապած մեդալակի շուն, որը ցցելա հետև, որովհետև ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը արդեն պատվիրել է այն իմաստով, որ Նիկոլ Փաշինյանը, ես ինքը կամ Կադաֆի տարբերակով վերջացնելու, կամ Չաուշենսկու տարբերակով և կամ Թալատ Փաշայի, իսկ ես չէի ուզենա, որ ասենք վերջի տարբերակը լինի, ընդհանրապես ուզենայի, որ ինքը օրենքով դատվեր, որովհետև այդտեղ շատ կարևոր է նաև իմանանք, թե էլ ինչ էր պլանավորել Նիկոլ Փաշինյանը, ես համոզված եմ, որ ծրագիրը լիարժեք չի իրագործել ինքը, ինչի համար որ երբեր է նշանացել։ Ու մենք պիտի, այսպես ասած, պաշտպանենք Նիկոլ Փաշինյանը, ասացի, որ Վազգեն Մանուկյանը կարող է նաև լինել երաշխավորը, որ իր հետ բան չպատահի, նաև ինքը, եթե հիշում եք, ժամանակի 18 թվականի աշնանն էր, Վազգեն Մանուկյանից ներողություն խնդրեց պետության անունից, որ ասենք գողացել է իր հաղթանակը, հիմա այդ նույն Վազգեն Մանուկյանը, որը նաև միասնական թեկնածուն է վարչապետի, ընդունում պատահական մարդ չի, ես լուրջ ներդրում ունեցել հայոց պետականության կայացման գործում, և ամենակարևորը, որ նույն 92 թվականին երբ վիճակը շատ վատ էր, ընդդիմությունը փոխվում էր, ազգային համաձայնության դաշինք կար, և Վազգեն Մանուկյանի Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկ արեց, որը նաև արժանացավ ազգային համաձայնության դաշինքի հավանության, ինքը նաև պաշտպանության նախարար և բեկում մտավ պատերազմի մեջ։ Իսկ Վազգեն Մանուկյանը նաև այն մարդն է, որը ընդունելի առաջնային ասենք քաղաքական ուժերի համար, մտավորականության համար ընդունելի, ինքը ազգային գործիչ է, ամենակարևորը։ Ես իրեն հիշում եմ, ասենք 85-ից, երբ որ ես Ռուսովի համասենց վերադարձա ասպիրանտուրայից, ասենք սկզբում աշխատում եք իրական մասնակցական ֆակուլտետում, մենք իրար հետ աշխատել ենք, ասենք ես իրեն շատ բան եմ, այսպես ասած, ազդվել, ինքը այն ժամանակ հիշում եմ, ասենք ամեն հունվարի 6-ին մենք
մեզ հրավիրում էր ասենք Կատրոտոսի հարավում, հանդիպում էին Կատրոտոսի հետ, ինք ազգային գործիչը և ամենակարևորը ես հողին կպած մարդը և ինքորում այն առաքելությունում, որ ինքը հիմավերսնել էր շատ դժվարը, շատ ծանր գործը, որովհետև ոչ մեկին ես չեմ նախածի, որ ես ավերված վիճակում, ես ուսանելված վիճակում, ես Նիկոլի ասպես ասած ստորության հետևանքով առաջացած իրավիճակում ստանձնել երկրի ռեկը, երկրի կառավարման ռեկը, բայց համոզված եմ, որ բոլոր քաղաքականները այդ թվում նաև ասենք նույն երկրորդ նախագահը կօգնեն, որպեսզի Վազգեն Մարտիրոսյանը հաջողի ազգացնի, որովհետև մենք այլ ճանապարհ չունենք, եթե ասենք ժամանակին ասենք մենք մեր պապերին նեղադրել ենք, հարցրել ենք, թե ինչի ասենք եղավ ցեղասպանությունը, ինչի չկրվեցին, հիմա YouTube-ի ժամանակները, ինտերնետի ժամանակները և մեր հետագա սերունդները ամեն մեկը մեզանից հաշվետությունը պահանջելու, թե մենք ինչի հետ օրերին չկանգնանք և չպաշտպանեցինք մեր հետագայությունը։ Պարոն Հարությունյան, եթե այսօր կոնկրետ քայլեր չլինեն, չեք կարծում, որ ամեն անգամ ժամանակ տալով իշխանությանը երկարաձգվում է, հա, իշխանության հոգեվարքը, այսպես ասած։ Մենք հիմա ժամանակ չենք տալիս, մենք ստեղ կանգնում ենք, արդեն այսպես ասած ժամանակը միացված է դեր այն իմաստով, որ Նիկոլ Փաշինյանը որ գնալա բոլորի համար պարզ է, ուղղակի է, որ ասում է վերջի վատությունները չաննի ես երկրի, բայց որ ինքը գնալը ինքն էլ է հասկանում, ինքը վախից ուղղակի ես համոզված եմ, ուղղակի հայերեն առաջ խոճապի մեջ է, հասկանում եք, ինքը ես միշտ ասել եմ, որ ինքը այնքան հիմա և այնքան ստոր և այնքան դավաճան մարդ է, որ անգամ ինք իր ընտանիքի անդամների մասին չմտածի։ Մենք ասենք իր երեխեքի աչքերը, որ աչքերի նայում այդ սարսափը վախը չի զգում, թեպետ երեխեքը վերջո ինչքան էլ ասենք պաշտպանված են հիմա այսօր անվտանգության ծառայության աշխատակիցներում, բայց այդ երեխեքը հասկանում են, չէ՞, որ ասենք վերջո տեսնում են ինչա կատարում, գիտակից երեխեք, լավ ասենք փոքր կարողա չգիտակցի, բայց մնացածը գիտակցում են ինչ են կատարում, իրենք հասկանում են, որ ասենք ընդիրն են չի, որ ասենք այսօր ինքը մեկ թշնամի ունի կամ երկու թշնամի ունի, ամբողջ ժողովուրդ է իր թշնամի, ճաշված են մի քանի հոգի, որոնք ասենք չգիտեմ ինչ պատճառով են ասենք գումարի դիմացական ուղղակի չհասկանալու, բայց որովհետև այսօր կներեք ասենք ով որ Նիկոլ Փաշինյանին պաշտպանում է, կամ անմեղսունակը, կամ դավաճանը, կամ ասենք հազարավորություն դավաճան անասուն, որտեղ դա այնքան ակնհայտ է, որ ասենք այստեղ դա էլ ճաշակի խնդիր չի, դա էլ ասենք ինչ-որ գաղափարական կամ չգիտեմ, դա ուղղակի ակնհայտ է։ Այսօր ես համոզված եմ, որ մեր ժողովրդի հիմնական մասը Նիկոլ Փաշինյանին ավելի շատ է ատում, քան թե Ալիևը, ես համոզված եմ 100%, ասենք եթե Ալիևը գար երրաբլուր, կարող է այդքան վատ չընդունի, ինչպես Նիկոլ Փաշինյանը։ Ես իմ ընկերներից մեկ են ժամանակ, երբ որ 98 թվականին գնացել էր Ադրբեջանի նախարարի փոխարեն, պատերազմի ժամանակ էր, իրենք են իրենց այգի չգիտեմության խոշում է ծովածների, տարել էին էտեր էքսկուրսային, կստիպիս չէր իմացել, բայց հետո իմացել էին հայը, համենայնդպս ասեմ նորմալ էին ընդունել, բայց մենք տեսանք, որ ասենք անգամ այնտեղ նորմալ են ընդունում, բայց Նիկոլ Փաշինյանը ասենք այստեղ չընդունեցին, ինքը այն ծախու այսպես ասած երեք մանեթանոց դացողները խաթաբանը, ասենքը դա ծիծաղելի էր, որ ասենք գծնում էին կամ չգիտեմ ծոքում էին իր առաջ, մենք այսօր այնքան ակնհայտ, որ ասենք այնտեղ պաշտպանելու խնդիր այլևս չկա, ինքը պիտի ուղղակի իր ընտանիքի անվտանգության համար, որտեղ ինքը այսօր մի գերխնդիր իր անվտանգությունը, մնացածը ասենք ինքը պիտի հասկանա, որ արդեն իրենից կախված չի, ինքը այն վիճակն է հասել Հայաստանը, որ ազատ անկման մեջ է Հայաստան, ուղղակի մենք պիտի կանգնացնենք, իսկ կանգնացնելու առաջին քայլը պիտի լինի Նիկոլ Փաշինյանի հեռավորումը։ Պարոն Հարությունյան, այսօր շատերը պատրաստում են նաև գիշերն անցկացնել, հա, հրապարակում, վրաններում, դու 24 ժամյա պայքարի փորձ ունեք, որքանով է սա արդյունավետ տարբերակ։ Ես դա իմ նաև
առաջարկություններից մեկն է եղել, այսինքն ես նաև առաջարկումներից մեկն եմ եղել 24 ժամը տարբերակով, ես ինքս մնալու եմ, ուրիշ քնդիրա որ ընդմիջումներով կարելի է գնալ ականալ կամ ամեն դպրոցի վրաններում, բայց որ 24 ժամը պայքար պետք է լինի ու արդեն ուղղակի որտեղ էլ նորից ասենք ժողովրդին տուն ուղարկել, որտեղ ժողովուրդը կարա գնա տուն ուղղակի հանգստանա գա, բայց պիտի իմանա որ խրամատս է, մենք անկախությունը, անկախ պետականությունը պաշտպանում ենք այստեղ, եթե որևէ մեկի տան մեջ հազարներով գլխի հարևանը ջուրա, մեր տունը վերանորոգում է, չէ՞, հիմա մեր գլխի, մեր հարևանը, մեր այսպես ասած ճակերտավոր վարչապետի միջոցով ամբողջ երկրի վրա այդ կեղտը լցրել, հիմա մենք պիտի մաքրենք, մենք պիտի վերանորոգենք Հայաստանը։